միս ենք ուտելու, քունս տանում է։ Իրոք տարբերություն կա տեղական ու ցեղականի միջև։ Իշխան, էս աշխարհքում քանի՞ պետություն կա։ Դե մենք ենք, Գերմանիան էլ ով կա, Թուրքիան, Ամերիկան, Ֆրանսիան, հա, Ավստրիան, Հունգարիան, Չեխերը, Հնդկաստանը, մի հարված կլինի էլի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Ավստրիան։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան։ Ավստրիան մանր երկիր է, մարերի գործը հեշտ է։ Մեղքս մեզ է գալիս, մեկ էլ Ամերիկային։ Մանր նրանքում գլուխ են պահում։ Մենք մեզ համար այստեղ ոչխար ենք պահում, Քենեդին չսպանեցին։ Ցավդ կտրել է։ Ով ամենաշատն է ուտելու, թող ձեռք բարձրացնի։ Այ որդի, գլուխ մի տար, մորթելու ես մորթի։ Ախր ամբողջ օրը հոգիս կերավ է։ Ով ախորժակ չունի, ձեռք բարձրացնի։ Չէ, այդպես չեղավ, Զավեն։ Գեղարվեստական, գեղարվեստական։ Հալեպը, Հալեպը։ Հա, մի անգամ Հալեպում, Հալեպում, Հալեպ, Հալեպ։ 50 տատիկ ծեծ ուներ մի վենետիկցու և հայհոյում էր մասին։ Ես բռնեցի այդ ցպացված շան կոկորդն ու կտրեցի ահա այսպես։ Հալեպ, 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 հա, Հալեպ, Հալեպը պիտի որ Լեհաստան լինի, Լոդի մոտ էր, չէ՞։ Է, Հալեպն Արաբստանն է, էս կողմերի վրա։ Լե, աղջիկները սիրում են։ Դու որտեղից գիտես։ Է, որ սիրում են, ասեմ սիրում, չէ՞։ Ավագից համեր իրար մի տվեք։ Ավա։ Ամոթ է, այ տղա։ Շատ բարի։ 5 ամիս կնստեմ էստեղ ու կպարզեմ, որ ոչխարները եկել են խառնվել քո հոտին։ Դու տվել ես մորթելու։ Տո հոտն իմը չէ, տնտեսությանն է։ Հա մեր, դու տվել ես մորթելու։ Ավագը մորթել է, ոտքերը բռնել է Զավենը, Պավլեն մորթել է։ Էդ քեզ չորս, էս չորսը բավական է։ Մյուսները կգնեն իրենց գործին, իսկ դու կգնաք աշխատանքային գաղութ։ Չէ։ Պավլեն մորթել է, թող շամփուն է շարել է, սաքը շարել է, սաքունը վարել է, Վազլը փողը տվել է, Վանի կրակը վարել է, ես կերել եմ, բոլորս կերել եմ, Ռևազը կերել է, Ռևազն ասել է շնորհակալություն։ Բայց խառնվել են քո հոտին։ Դու ոտքերը բռնել ես, ավագը մորթել է, ոտքերը բռնել է Զավենը, Պավլեն մորթել է։ Լուծով հիվանդացել է Ռևազը, շնորհակալություն ասել է սաքուն, ուշ կերել է Վազլը։ Մորթել է ավագը, մորթել է Պավլեն։ Զարմանալի մարդ ես դու, թե որ մեջներս ամենալավ մորթանող Պավլենը, էլ ո՞վ պիտի մորթեր։ Քո դանակով։ Թու, ճիշտ եմ ասում, թու։ Տո, տո խելոք։ Բա քո դանակով է մորթել։ Ախ, դու քաղաքում ես։ Այս դանակով է մորթել, որովհետև քո ատրճանակը մոտս չէր, մինչև սարվելու տուր տեսնեմ։ Հե, հե,